Տղաներ, ինչպես հասկանալ աղջիկների լեզուն։ Աղջիկ այդ նամակով խոսում է, աղջիկը գրում է օքի, այդ նշանակում է, որ սա թույն է, սա շատ քյութ է։ Երբ որ ինքը գրում է նամակի մեջ օք, արդեն մտածելու տեղիք է տալի, այդ նշանակում է ինքը ձեզանից նեղացած է։ Երբ որ ինքը գրում է օք պլյուս կետ, այդ նշանակում է կատաստրոֆա։ Ձեզ մահը սպասում։ Աղջիկը մրութը կախել է ու դուք հարցնում եք բանա եղել։ Ինքս մեջ չէ, բան չի եղել, դեռ չի նշանակում որ բան չի եղել։ Այդ նշանակում է որ բանը եղել է, բայց դուք չպետք է հարցնեք, դուք արդեն պետք է սրտով զգայիք որ բանը եղել։ Աղջիկը ասում է հետ խոսալու լուրջ բան ունեմ։ Այդ արդեն վերջն է, այդ նշանակում դուք գնաք ավելավա գցվեք, քան թե լսեք այդ ինչ լուրջ բանը ինքը ձեզ ասելու։ Աղջիկա ստորիում տեսնում ես ծաղիկներ, այն որ բուտկեն նկարած ծաղիկներ կամ այն որ յավնի քաշած նկարա կամ ընկերու ու ծաղիկն է նկարել, այդ նշանակումա որ քեզ նամյոկ է անում, արա որ դու իրան ծաղիկ նվիրես։ Երբ մամ աղջիկները այդքան շատ ծաղիկ չեն սիրում ստանալ, ինչքան սիրում են ստանալ այդ սիրված մարդու կողմից, դուք չեք պատկերացնի այդ ինչ էմոցիաները։ Աշխատեք աղջիկներին նվիրեք ծաղիկներ ոչ միայն տոնորին, այլ ուղղակի պատահաբար sense նվիրեք, դուք չեք պատկերացնի ինքը ոնց կուրախանա։ Աղջիկը չէ, լսի, ես նեղացած չեմ, ու ինքը որ պատկերացնում է արդեն, թե ոնց է կամազը 3 անգամ քո գլխի վրով անցնում դառնում, որովհետև հիշել է 3 տարի առաջ թե դու իրան ինչ ես ասել։ Բայց դիտի հետ, մի հատ շաուրմա ես առնում, իր սրտիկը փափկում է դրանից։